Ողջույն, Հոդված ակումբի Իրական օրակարգ հաղորդման հյուրը Արմինե Մարգարյանն է, ռազմաքաղաքական հարցերով փորձագետ, բարևձեզ։ Տիկին Մարգարյան, Հայաստանը բավական բարդ ռազմաքաղաքական իրավիճակում է պատերազմից հետո և պատերազմի ընթացքում և պատերազմից հետո։ Մենք կարելի է ասել, որոշ փորձագետներ սողացող պատերազմ են բնդագրում այս իրավիճակը, նկատելով, որ իրականում չի ավարտվել պատերազմը և դասական իմաստով չի էլ ավարտվել, որովհետև չկա հաշտության պայմանագիր, ուղղակի կա հրադադարի մասին հայտարարություն, որի իրավական էլի կողմը ևս խնդրահարույց է, բայց ինքը լավ թե վատ պահպանվում է։ Ամեն դեպքում մենք հիմա ավելի շատ խոսում ենք Հայաստանի սահմանների անվտանգության մասին, քան դե Արցախի անվտանգության։ Կխնդրեի ընդհանուր մեր ռազմաքաղաքական իրավիճակը հիմա բնութագրել, հատկապես հաշվի առնելով վերջին սահմանային բախումները և նաև Սոչիում տեղի ունեցած երկկողմ ուրեմն հանդիպման արդյունքում ընդունված հայտարարությունը։ Մենք ինչ ունենք այսօրվա իրավիճակում այս առումով, արդյոք տեղաշարժ կա դեպի խաղաղություն, թե իրականում մենք շարունակելու ենք առաջիկա գոնե ամիսներին կամ տարիներին մնալ այս ոչ խաղաղություն, ոչ պատերազմ իրավիճակը, իսկ իրականում մաշեցնող այս պատերազմ իրավիճակը, սողացող պատերազմ իրավիճակը։ Շնորհակալություն հրավերի համար։ Առաջընթաց դեպի խաղաղություն չկա։ Կարծում եմ, որ միամտություն կլինի կարծելը, որ մենք ունենք բավարար պայմաններ խոսելու համար խաղաղությունից։ Այնուամենայնիվ հակված եմ պնդելու, որ կարող ենք արդեն որոշակի փուլերի բաժանել այն իրավիճակների և գործընթացները, որոնք առկա են պատերազմից հետո, մասնավորապես նոյեմբերի 9-ի երկկողմ փաստաթղթի ստորագրումից հետո։ Կարծում եմ, որ մինչև վերջերս Սոչիում տեղի ունեցած երկկողմ հանդիպումը դա առաջին փուլն էր, և հիմա արդեն սկսվում է երկրորդ փուլը։ Ինչով են այս փուլերը իրարից տարբերվում, որոշակի պարզություն է մտնում իրավիճակում։ Ինչ նկատի ունեմ։ Եթե մինչև Սոչի գատնաժողովը մենք տեսնում ենք, որ կողմերի դիրքորոշումները ծայրահեղ տարբեր են բոլոր հարցերում, և ոչ միայն դիրքորոշումները, այլ նաև ռետորաբանությունն է ծայրահեղ տարբեր, ապա դժվար է պատկերացնել մի իրավիճակ, երբ կողմերը կարող են նույն երկկողմ ձևաչափով հանդիպել և գալ որոշակի համաձայնությունների կոնկրետ հարցերի վերաբերյալ։ Այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ Սոչիում դա հաջողել է։ Իհարկե վարչապետ Փաշինյանը հանդիպումից հետո ակնարկեց, որ եթե այն բոլոր պայմանավորությունները, որոնք ձեռք են բերվել, հնարավոր լինի ի կատարածել, այսինքն դինամիկ լինի գործընթացը, ապա կարող ենք խոսել, որ առաջընթաց է տեղի ունենում։ Հիմա այն կետերի վերաբերյալ, որ կողմերը կարողացել են որոշակի ուրեմն ճշգրտել իրենց դիրքորոշումները, նորոգել, ինչ-որ բանում իրարձիճել բնականաբար, և գալ որոշակի ընդհանուր հայտարարի գոնե, եթե ոչ դիրքորոշումների առումով, այլ տրամաբանության առումով, մեզ թույլ է տալիս վելուծելու, որ սա իրապես նոր փուլ է սկսում, մի փուլ, որտեղ Զանգեզուրյան միջանցքը, այսպես կոչված, և այդ գաղափարը ամբողջովին հոդս է ցնդում։ Սա առաջինը։ Այնուամենայնիվ, կարծում եմ, որ Զանգեզուրյան միջանցքը, այս տերմինը և այն տրամաբանությունը, որ մենք պատկերացրել ենք մեր երկրի ներսում, ինքը խորապես տարբերվել է այն տրամաբանությունից, որով առաջնորդվել են թուրքական և ադրբեջանական կողմերը։ Քանի որ իրենց համար սա եղել է մի քանի էտապով գործընթաց, ուրեմն առաջինը գաղափարական, այնուհետև ռազմաքաղաքական, ռազմավարական, և որն էլ ստացվեր, իրենց համար միևնույն է իրենց ձեռնտու էր։ Եվ եթե լինելու է իրավիճակ, որ իրենք կարողանալու են ստանալ որևէ ճանապարհ Սյունիքով, ապա միևնույնը սա իրենք ներկայացնելու են որպես Զանգեզուրյան միջանցք, ինչու, որովհետև եթե կա արևելյան Զանգեզուր, բնականաբար կա նաև արևմտյան Զանգեզուր, և սա իրենց ընկալման մեջ, իրենց ընկալման մեջ, այո, և յուրաքանչյուր ադրբեջանցի, որ այդ ճանապարհով երթևեկի, օրինակ, նա վստահ է լինելու, որ գտնվում է իր հայրենի հողի վրա։ Սա առաջինը, երկրորդը, ինչ վերաբերում է դելիմիտացիան և դեմարկացիան, այստեղ բավական անակնկալ էր մեզ սպասվում, որովհետև որևէ մեկը մեզ այն չէր կարծում, որ այդ հանձնաժողովը ստեղծվելի կարող է լինել երկկողմ ձևաչափով,
քանի որ Ռուսաստանի Դաշնությունը բազմաթիվ անգամներ ակնարկում էր, որ ինքն է իզորու այս հարցը տանել առաջ, հետևաբար կարծում ենք, որ սա լինելու են հերթական, ուրեմն, ձևաչափը, որ լինելու է երկկողմ, այո։ Այնամենայնիվ, պարզվում է, որ այս ձևաչափը պիտի լինի երկկողմ, ես կարծում եմ, որ սա բավական դրական երևույթ է, և իր մեջ պարունակում է բավական մեծ հնարություններ, ի ոչ միայն հայկական կողմերի համար, նույնիսկ ադրբեջանական կողմի համար, այլ նաև ռուսական կողմի համար, ինչու։ Քանի որ նախ երկկողմ հանձնաժողովերը իրենք ավելի ամուր հնարություն են ստեղծում հակամարտող կողմերի համար գտնել հնարավոր լուծումներ։ Իհարկե մենք հասկանում ենք, որ այստեղ թաքնված կողմեր էլ կան, պարզ է դա, Թուրքիան միշտ կա, նույնիսկ եթե դե յուրը չկան, ական միշտ։ Այնուամենայնիվ սա բավական մեծ հնարություն է, որպեսզի կողմերը ուղիղ խոսեն, և ինչպես տեսնում ենք, արևմուտքը բազմակի անգամներ արդեն այդ առումով ակնարկում է, որ ողջունում են, ուրեմն, երկկողմ շփումները։ Երկրորդը, Ռուսաստանի համար սա մեծ հնարություն է, որը նաև կարող է կապիտալիզացվել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների տեսանկյունից։ Տեսեք, սրանում Ռուսաստանը ազդակ է հղում, որ ինքը ամենևին չի պատրաստում մենաշնորի դերը ստանցնել, բայց միևնույն ժամանակ իր առաջատար դերը անհերքելի է, և ինքը չի դրա մասին խոսում, այլ բնականաբար կողմերն են իրեն դիմում։ Ներողություն եմ խնդրում, Տիկին Մարգարյան, տեսեք, մինչև այս դելիմիտացիայի դեմարկացիային անցնելը Հայաստանը հայտարարում էր կամ տարածաշրջանային այդ կոմունիկացիաների ապաշրջափակումը, հատկապես այդ ապաշրջափակման վերաբերյալ ասում էր, պետք է զորքերը հետ քաշվել, քաշեն Հայաստանի տարածքից դուրս գան ադրբեջանական զորքերը, որ ըստ իշխանությունների 41-ից 44 կիլոմետր տարածք օկուպացրել են և վերադարձրեն հայ գերիներին։ Դրանից հետո մենք խոսենք մյուս բոլոր խնդիրների մասին։ Այս դիրքորոշումը պահպանվում է, թե փոխվել է։ Տպավորություն ունեմ, որ այս դիրքորոշումը պահպանվում է։ Ինչու, որովհետև հատկապես ընդգծվեց երկկողմ ձևաչափով հումանիտար հարցերի անբեկանելի կատարումը և հակված են պնդելու, որ ադրբեջանական կողմը ավելի մոտ բրյուսելյան հանդիպմանը մեզ կվերադարձնի մեր, եթե ոչ բոլոր տղաներին, ապա գոնե որոշ հատվածին կվերադարձնի, դրանով նորոգելու համար իր իմիջը առաջին հերթին, այսպես բավական հումանիստի դիրքերով հանդես գալու համար եվրոպական հարթակներում, և ինչու՞ չէ նաև շոյելու համար Ռուսաստանի Դաշնությանը, քանի որ հասկանում ենք, որ հարաբերությունները բավական լարված էին, հաշվի առնելով այն բոլոր պրովոկացիոն գործողությունները, որոնք տեղի են ունենում, և ստեղյան ազում էին նաև Ռուսաստանի վարկանիշի վրա, սա առաջինը։ Երկրորդը, երեք արդեն որոշ տեղեկություններ տարածվեցին առայն, որ ադրբեջանական զինված ուժերի իշխանասարի հատվածից դուրս են եկել։ Սիսիանի հատվածից իշխանասարի։ Այո, բայց հասկանում ենք, որ պաշտոնական մակարդակով սա ոչ հերքում են, ոչ հաստատում են, իսկ ես կարծում եմ, որ սա բավական գրագետ մարտավարություն է, ինչ առումով։ Մենք պիտի միշտ հիշենք, որ մենք գործ ունենք ավտորիտար Ադրբեջանի հետ, որտեղ սովոր չեն պատերազմից հետո կոնստրուկտիվիզմի, այնտեղ սովոր են միայն լսելու, որ Զանգեզուրը մերն է, որտեղ ուզենք կկանգնենք, ինչ ուզենք կանենք, և այլն, և այլն։ Սա բավական կարևոր նյուանս է քաղաքական հարաբերություններում, երբ դուք օպոնենտին նաև հոգեբանական վիճակից ելնելով ես քո մարտավարությունը կառուցում, որովհետև սա իրապես փխրուն է, պայմանավորվածություններ ես հասկանում եմ, չափազանց փխրուն են։ Տեսեք, երեք որ տարածվեց այդ հայտարարությունը, որ իշխանասարի հատվածից, այսինքն լուրը, գյուղապետը իհարկե մի քանի անգամ փոխեց իր հայտարարությունները, թե ինչպիսին ձևակերպումները, երեկոյան մի փոքր այլ բան ասեց, մինչև այդ այլ բաներ ասում, ամեն դեպքում կարծում եք սա մարտավարություն է, որ գյուղապետի մակարդակով պետք է գնա այդ լուրը, բանան չէ հերքի չէ հաստատի, պաշտպանության նախարարությունը պետությունը լրի մեծ հաշվով, բայց հասարակությունը իմանա, որ ինչ-որ փոփոխություններ է եղել, թե սա տեղեկատվական, որտեղ անվտանգությունը, ռազմաքաղաքական խնդիրները, դրանք ոչ միայն տանկեր և հրանոթներ են, այլ նաև տեղեկատվական անվտանգություն ունի շատ կարևոր դեր տնտեսական, քաղաքական և այլ և այլ։ Այստեղ մեր սա տեղեկատվական հոսքերը ճիշտ չկառավարելու հետևանք է, թե ճիշտ կառավարելու հետևանք է։ Գիտեք,
աներկբա է, որ եւ պատերազմի օրերին, եւ պատերազմից հետո մենք չենք կարողացել տեղեկատվական անվտանգությունը մեր ճիշտ ուղու վրա դնել եւ մինչ այսօր չենք կարողանում։ Բայց ինչ վերաբերում է երեկվա իրադարձություններին, կարծում եմ, որ մեր մարտավարությունը ամենևին միտված չի եղել, որ գյուղապետի մակարդակով պիտի լինի ման հայտարարություն։ Որպես կարծում եմ, որ լրագրողները, քան որ իրենց նաեւ աշխատանքային բնույթից, պրոֆեսիոնալ բնույթից ելնելով հետաքրքրասեր են, փորձել են ինչ-որ առաջին ձեռք ինֆորմացիա ստանալ, գյուղապետն էլ ասել է այն, ինչ ըստեյցյան տեսել է, այն հովիվը հայտնել է։ Այո, բայց սա ինքնին արդեն տեղեկատվական անվտանգության խնդիր է, որովհետև եթե մեր մարտավարությունը եղել է այն, որ այս մասին պիտի չտարածվի եւ պիտի չխոսվի, նշանակում է գյուղապետից սկսած ոչ միայն վերջին հովիվը այդ մասին պետք է զգուշացնել։ Հատկապես որ հովիվը արդեն տեղեկատվական տեղեկություն տարածելու սուբյեկտ է Հայաստանում դարձել, երբ որ առաջինը հայտնեց նաեւ ներխուժման մասին եւ դա ճիշտ դուրս եկավ։ Դուք խոսեցիք բրյուսելյան հանդիպումից ընդառաջ որոշակի ակնկալիքների մասին, սրանք ինչ-որ առումով մեկը մյուսին զուգահեռող են, Սոչիի հանդիպումը նաև, հետո Բրյուսելի հանդիպումը, Պուտինի զանգը Շարլ Միշելին, այսինքն նրանց հեռախոսային խոսակցությունը ինչ-որ առումով այսպես ժամացույցները ճշտելու, հա, ժամերը ճշտելու որոշակի նաև համագործակցության մասին կարող ենք խոսել, եւ Պուտինի հայտարարությունը, որ շատ լավ է ընդգրել կհանդիպեք, խոսեք։ Սա ինչ է։ Սա ուղղակի քաղաքավարիության դրսևորում է Պուտինի կողմից, որ լավ է, որ Բրյուսելում կհանդիպեք, որովհետեւ մենք տեսանք, թե ինչ արագությամբ Բրյուսելից առաջ կազմակերպվեց Սոչիի հանդիպումը, թե սա իսկապես Ռուսաստանի համար կարևոր է, որ եվրոպական երկրները, հատկապես Եվրամիությունը, եւս ինչ-որ մի ձև ներգրավի այս գործընթացի մեջ, ԵԱԿ-ը, Մինսկի խումբը նաեւ, որպեսի կարծիք կա այդպիսին, որպեսի ինչ-որ առումով Ռուսաստանը լեգիտիմացնի, օրինականացնի իր միանձնյա դերակատարությունը եւ ուրեմն իր զորքի, փաստացի զորքի գտնվելը Արցախում։ Նաև այստեղ արկա է ձեր առաջբերած թեզը։ Այո, Ռուսաստանը փորձում է բաց պատուհաններ իր համար ունենալ արևմուտքի հետ աշխատելու համար, քանի որ մենք հասկանում ենք, որ 4 տարի հետո մոտավորապես կանգնելու այն պահը, երբ Ադրբեջանը առաջ է բերելու ռուս խաղապարների դատաշրջանը լքելու, ուրեմն, պահանջը։ Այս պարագայում Ռուսաստանը պիտի ապավինի, այո, արտաքին գործընկերների աջակցությանը։ Սա առաջինն է, երկրորդը, մենք հասկանում ենք, որ տվյալ իրավիճակում Ռուսաստանը ունի բազում անթիվ անհամար խնդիրներ հավաքական արևմուտքի հետ, եթե գոնե խոսենք միայն Ուկրաինայի մասին, հա։ Եվ իր համար անհրաժեշտ է գոնե որոշ հատվածներում կարողանա ձևավորել պոզիտիվ օրակարգ, այսինքն այնպիսի մի օրակարգ, որի շրջանակներում հնարավոր կլինի բանակցել, երկխոսել, մտքերի փոխանակություն կատարել արևմտյան գործընկերների հետ եւ ցույց տալ ցանկություն եւ տրամադրվածություն համագործակցության։ Սա հոյակա պոզիտիվ օրակարգի օրինակ է եւ հայ-ադրբեջանական այս համայնապատկերը, որը մենք ունենք այժմ, իդեալական համապատասխանում է Ռուսաստանի համար, ձևավորելու համար այդ պոզիտիվ օրակարգը։ Հետևաբար ես կարծում եմ, որ մենք պիտի նաև այս առումով գոհնակություն, ուրեմն, հայտնենք եւ որևէ կերպ չպատկերացնենք, որ Բրյուսելյան հանդիպումը, ուրեմն, հակա է Սոչի հանդիպմանը, այլ շատ ավելի լավ, հիշում եք, Պուտինը նույնիսկ բարձրաձայնեց, որ խոսել է Շարլ Միշելի հետ եւ ուրեմն այն, ինչ որ այստեղ մենք խոսենք, պայմանավորենք, այդտեղ կարող եք նորից խոսել, քննարկել եւ այլն։ Սա ինչի, եթե ոչ այսպես հստակ ազդակ արևմուտքին, որոնք պատրաստ են դեզ այդ համագործակցել այս հարցում, բայց ինչու է սա տեղի ունենում։ Սա տեղի ունենում առաջինը, որովհետեւ Ռուսաստանը թուլացած է, քանի որ պատերազմից հետո այն, որ Թուրքիան ըստ էության դե յուրը հաստատվեց տարածաշրջանում, սա ամենևին չի կարող բխել Ռուսաստանի ազգային անվտանգության շահերից եւ գումարած այն, ուրեմն, տեսլականը թուրքական աշխարհի 2040 թվականի, որը ստեցյան օրեր առաջ ընդունվեց, ամբողջովին ցույց է տալիս այն մարտահրավերները եւ սպառնալիքները, որի առաջ կանգնելու է Ռուսաստանը, կանգնելու է Եվրասիական տնտեսական միությունը, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը մոտ ապագայում, քանի որ այն կազմակերպությունը, որը ձևավորվեց ստեյցյան, որը կրում է թուրքական աշխարհի հետ, ուրեմն, Թուրան մեծ Թուրանի հետ գաղափարախոսությունը,
Այս կազմակերպությունը ունի շատ մեծ պոտենցիալ վերածելու ռազմաքաղաքական կառույցի, քանի որ այն ունենալով 4 ուրեմն հիմնասյուններ, ստացան առաջին հիմնասյունը որն է՝ քաղաքական եւ անվտանգային։ Եվ եթե անվտանգային հիմնասյունը մեծ մասամբ շեշտը դնում էր ուրեմն տրանսնացիոնալ սպառնալիքների վրա, տրաֆիկինգ, ուրեմն illegal անորեն թմրամիջոցների տեղաշարժ եւ այլն, ապա նաեւ կար սահմանային անվտանգության մասին դրույթ։ Իսկ սահմանային անվտանգությունը ինքը կարող է շատ լայն, ուրեմն բացատրություն ունենալ, շատ լայն կարող է բացվել եւ նաեւ հանդիսանալ շատ լուրջ հիմք, որպեսզի հետագայում այս կառույցը կրի ռազմաքաղաքական կառույցի։ Տիկի Մարգարյան, տեսեք, Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները հասկանալը, շահերը հասկանալ տարածաշրջանում հատկապես հիմա շատ կարեւոր է Հայաստանի համար, որովհետեւ ինչպես ճիշտ նշեցիք, Թուրքիան փաստացի հաստատվել է տարածաշրջանում, չունի իհարկե Ռուսաստանի դերակատարությունը, բայց Ադրբեջանի միջոցով հստակ, ուրեմն գործոն է դարձել տարածաշրջանում, նաև Վրաստանում է բավական ուժեղ։ Միակ տարածքը, որտեղ Թուրքիան չունի մեծ ազդեցություն եւ հստակ ազդեցություն, այսինքն դերակատարներ երկրի ներսում, դա Հայաստանն է։ Այստեղ Ռուսաստանն է մեծ ազդեցություն, Ռուսաստանն ունի մեծ ազդեցություն։ Ինչպես մենք հասկանանք, փորձենք հասկանալ եւ կանխատեսենք Թուրքիայի Ռուսաստանի հարաբերությունները, որոնք սկսում են Ուկրաինայից, հիշում եմ մեր ձավոր արևելք, գալիս են հարավային Կովկաս, գնում են Միջին Ասիա եւ այլ, հա։ Այս գիծը նրանց շահերի բախումների, որտեղ մենք տեսնում ենք մեկ պատերազմներ, մեկ համագործակցություն, մեկ կոշտ դիրքորոշումներ մեկը մյուսի հանդեպ, հա, բազմազան է։ Ու մենք չգիտենք մեր ձավոր արևելքում, որ հանկարծ բախվեցին նրանք եւ Թուրքիան խնդիրներ ունեցավ, դրա վրեժը որտեղ է, այսպես ասած, լուծելու, հա, կարող է մեր տարածաշրջանում Ռուսաստանի համար խնդիրներ ստեղծի։ Եւ 10 կիլոմետր այս կողմ, 10 կիլոմետր այն կողմ Ռուսաստանի կամ Թուրքիայի համար գուցե կարևոր չեն, բայց մեր համար կենսական են դրանք։ Ճանապարհները կարող են հայտնվել վերահսկողության տակ։ Այս առումով մենք ինչպես, չգիտեմ, մենք փորձում ենք առհասարակ հասկանալ այդ երկու երկրների հարաբերությունները։ Գիտեք, ես մշտապես բարձրաձայնել եմ, որ մենք Ռուսաստանը լավ չենք ճանաչում։ Մեր պատկերացումները Ռուսաստանի մասին բավական հնացած են, դեռևս կրում են սովետական մշակույթը, հա, սովետական պատմությունը։ Կամ վաղի 90-ականները։ Կամ վաղի 90-ականները, այո, Ռուսաստանը բավական փոխվել է, եւ որպեսզի կարողանանք ձեր հարցին պատասխանել, մենք առաջին հերթին պիտի շատ խորքային ռուսագիտություն ունենանք, եւ ընդ որում սա նաեւ ուրեմն ուսումնասիրենք ոչ միայն հայ-ռուսական հարաբերությունների տեսանկյունից, այլ հասակ ռուսական Ռուսաստանի ազգային անվտանգային շահերի սպասարկման քաղաքականությունը, ռազմավարությունը աշխարհում, հա։ Հիմա ինչ վերաբերում նրան, թե ինչպես մենք կարող ենք այս շատ վտանգավոր կոնֆիգուրացիայում, ուրեմն, ոտքի վրա կանգնել, մնալ ոտքի վրա կանգնած, կամ ինչու՞ չէ նաև տեղավորվել, ես հակված եմ սուբյեկտանություն մեր նշելու։ Կարծում եմ սա այն է, որ մենք առաջին հերթին պիտի գերակտիվ դիմակցություն վարենք մեր արտաքին գործընկերների հետ եւ փորձենք մեր ռուսական գործընկերներին ներկայացնել մի իրավիճակ, երբ արեմուտքի շահերը Ռուսաստանի հետ այս տարածաշրջանը, մասնավորապես Հայաստանի վերաբերյալ, կարող են չբախվել, այլ կարող են համընկնել, եթե կոնստրուկտիվ աշխատանք տարվի, եթե մենք ինքներս լինենք ազնի, բաց, ընկալելի եւ արևմուտքի համար եւ Ռուսաստանի համար, որտեղ իրական չուր արտաքին քաղաքականությունը արդյունավետ է միայն այն դեպքում, եթե հիմնական ուրեմն մեխանիզմը դա կանխատեսելի արտաքին քաղաքականությունն է։ Տեսեք, նույն Իրանը պարբերաբար կարող է փոխել իր դրկորոշումները, բայց քանի որ ինքը կանխատեսելի արտաքին քաղաքականություն է վարում, բոլորը գիտեն, թե Իրանից ինչ սպասեն, բոլորը գիտեն 10 տարի հետո Իրանի ինչ ուր է գնալու, ինչ է։ Մեր պարագայում սա խնդիր է, ու պարզ է, պատերազմից հետո եւ ճգնաժամային իրավիճակի արդյունքում տարերային են որոշումները կայացում, եւ նաեւ օբյեկտիվորեն մենք չենք սիրում ռազմավարություններ մշակել։ Հետեւաբար պիտի մեր ուրեմն ուշադրությունը հառնենք անպայման այս թուրքական աշխարհի տեսլականի վրա, մարակրկիտ ուսումնասիրենք փաստաթղթով, տեսնենք բոլոր տողատակերը, բոլոր մարտահրավերները եւ փորձենք գտնել հնարավորությունները, որտեղ ես չեմ բացառում, որ կգա այն օրը, երբ նույնիսկ Ռուսաստանը կդառնա այդ կազմակերպության դիտորդ։ Տեսեք, երբ որ մենք շատ կարևոր հարց կա հասարակության մեջ, փորձագիտական շրջանակներում, քաղաքական գործիչների նաեւ շրջանակներում, երբ խոսում են, թե ինչ է լինել 4 տարի հետո, Ռուսաստանն ռուսական զորքի խաղապահները կմնան Արցախում, չեն մնա, երբ այդ հարցը նաև տալիս ենք
լրատվամիջոցների ներկայությամբ կամ առանց off record խոսակցությունների ժամանակ ռուսական պաշտոնյաներին ասում են չգիտենք։ ԶԼՄ-ների առաջ տարբեր ձևակերպումներ են տալիս, որ հասկանում ես, որ հստակ չի այդ պատասխանը, իսկ փակ դռների հետևում ասում են դեռ չգիտենք, ուրեմն կանխատեսումներ չեն կանում։ Իսկապես չգիտեն, մնալու են թե չէ, թե ուղղակի չեն ասում եւ որն է լինելու 4 տարի հետո Ռուսաստանի Արցախում մնալու հիմնական հաղթաթուղթը։ Շատ լավ է, որ ասում են չգիտենք։ Դա նշանակում է, թափ են գնահատում իրավիճակը, որտեղ ռուսական կողմը մեզ օրինակ կարող է բազմակի անգամ ներհավաստիացնել, որ իրենք մնում են եւ դրանից ելնելով մենք որևէ ռազմավարություն մշակենք, որը չաշխատի այնպես, ինչպես 30 տարվա ընթացքում, այո։ Շատ լավ է, որ այդպես են մտածում։ Ինչպես կարող են մնալ ռուսական խաղապաներ Արցախում, գիտեք, ռուսական դիվանագիտության պորտֆելը այնքան բազմազան, իրենք կգտնեն լծակներ, բոլոր հնարավոր անթիվ անամալ լծակներ առաջին հերթին Ադրբեջանի վրա ազդելու համար, եւ դրանից մեկը կարող են լինել նույն դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացը, եւ կարծում եմ նաեւ սրանով կարող ենք բացատրել այն, որ ես վստահ չեմ իհարկե ինչպեսին է Ադրբեջանի դիրքորոշումը եղել, բայց կարող եմ կանխատեսել, որ Ադրբեջանը ինքն էլ է շահագրգռված եղել, որպեսզի այս գործընթացը լինի երկկողմ մակարդակով, կամ եկ այլ նաեւ վարկած, որ ես առաջ եմ քաշել պատերազմից ունիսկ անմիջապես հետո, եւ նորից շարունակում եմ պնդել, որ կարծում եմ գալու այն պահը այս 4 տարվա կտրվածքում, երբ Ադրբեջանը ինքը շահագրգռված է լինելու խոսել մեզ հետ ուղիղ, որպեսզի կարողանա ազատվել, այսպես ասած, ռուս խաղապաններից։ Այս սրան մենք պիտի պատրաստ լինենք, որպեսզի ոչ թե սպասարկենք ադրբեջանական օրակարգը, այլ կարողանանք հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների դրամաբանությունից ելնելով միևնույն ժամանակ առաջ տանել մեր ազգային և պետական շահը։ Սրան պիտի պատրաստ լինենք։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Իրական օրակարգի հյուրը Արմինե Մարգարյանն էր։ Ցտեսություն։